Ֆիզիկին արհեստակեսյան ներողություն հենց գենետիկորեն մոդիֆիկացված մթերքների համար եմ ուզում ասեմ, կա օրենքի նախագիծ կենսավտանգության եւ գենետիկորեն մոդիֆիկացված օրենքների մասին։ Ինչի ընթացք չի տրվում եւ ես տեղյակ եմ, որ երկու անգամ տարի է նախագիծը։ Դա եմ ուզում ասել, որ արդեն ընդամենը մեկ կարծեմ լսում անցավազգային ժողովում, այո, ու կառավարությունը յետ կանչեց ու էլ ոչ մի ընթացք չտվեց։ Ինչու՞։ Ես հիմա ձեզ 13 թվից։ Մեկ դրա մեջ լրիվ մտածենք, այս տարիներ շարունակ աշխատում ենք, գրում ենք կառավարությանը տարբեր մեխանիզմներ ենք առաջարկում, որպեսզի տեսեք, Եվրոպան հիմա հրաժարվել է ընդհանրապես գենոմոդիֆիկացվածից։ Այսինքն իսկ մեր մոտ, որ այնպես լիներ մեխանիզմը, մաքսային սահմանից չթողեն անցնի, այսինքն ստուգում լինի ոնց որ դեղերի, այսինքն իմ առաջարկը այդպես եղել, ոնց որ դեղերը ստուգում եք թույլատրված, թույլ չտրվի դրան։ Եվ այդ օրենքի մեջ թերի տեղեր շատ կային, մենք այդ բանը խորհրդարանական լսումներում դա ասվել է մեր կողմից ամեն ինչը, և դրա համար ոչ թե իրանք չեն ընթացք տվել, այլ մենք ասել ենք, որ դա ճշտեն, ուղղեն և ընթացք տանք անպայման, ավելի արդյունավետ անպայման, բայց ոչ թե այնտեղ դրված են մեկ լաբորատորիայի ստուգումով համոզվում են, դա չի կարելի, մենք կազմակերպություն ենք, որ մեր վրա դրանք բոլորը գումարներ են, որ լաբորատորիայի ստուգումներ անցկացվեն, բայց մենք 3 լաբորատորիա, մինիմում 2 լաբորատորիայի ստուգման տվյալ միջև չենք ստանում, մենք զանգվածային լրատվական միջոցներով դա չենք հրապարակում, իսկ օրենքի մեջ 1 լաբորատորիա էր գրած, ասենք մենք դեմ եղանք, դուք ինչպես եք այս տվյալը հավաստի համարում։ Հնարավոր է այստեղ ինչ-որ կոռուպցիոն ռիսկեր լինեն նաև։ Այսինքն նույնը հենց օրինակ որ դուք նշեցիք գենետիկորեն մոդիֆիկացված սերմերի ներմուծում եւ այլն։ Մտածելու իհարկե ձեր ասացի մեջ ռեզոն կա, որովհետեւ ով է այդ սերմերը ներկրում, ով է այդ ամեն ինչը, ինչի պետք է ընթացք տան դրան։ Այսինքն եթե մեր կազմակերպության կողմից խստացումներ էինք ուզում ընդունենք մաքսային սահմանում, եթե դա այդպես չտրվեց, նշանակում է ձեր ասածը ճիշտ է։ Ազդեցիկ մարդիկ կան, այո, որոնց շահերից մենք հասնում ենք դրա, որ այդպես է։